1997 թվականին Ռաֆայելն առաջին անգամ մտավ Մանկատուն, որտեղից դուրս եկավ 2003 թվականին ու ապրեց հարազատների տանն այնքան, մինչև գտավ իր կյանքի ուղեկցին։ Մանկատունից դուրս եմ եկել, դու ամուսնացել եմ, ես ինչ որ ստեղծել ենք ես մեր ուժերով ենք աշխատել, ստեղծել ենք, պետության կողմից ոչ մի աջակցություն չենք ստացել։ Առողջական խնդիրներով հանդերձ 38-ամյա Ռաֆայելը իր հնարավորությունների սահմանում փորձում է անել ամեն ինչ, որ ապահովի երկու աղջիկների բարեկեցիկ ապագան։ Ես ու կինս առողջական խնդիրներ ունենք, ես կաշխատեմ երեխանցս պահեմ, որ ոչ մի բանից պակասեց, հետ չմնան։ Այսօր Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում Ռաֆայելն ու Արմենուհին կխոսեն իրենց ունեցած անցյալի, իրար գտնելու և ներկայիս դժվարությունների մասին։ Հետևում թողնելով կիսաբաց լուսամուտներից ներս։ Տունը վաճառել են, բանը քաղաքապետարան հրաժարվել են ինձնից, երեխեքից հրաժարվել են, հետ հայտնվել ենք Մանկատունը։ Քանի՞ս եք եղել։ Ես քուրս, երկու եղբայրս եղել ենք Մանկատունը, մեկ էլ եղբայրս մահացած է հիմա, մեկ էլ եղբայրս մարալիկ տուն են տվել, մի ընդեղ կապրի, ես իրանց հետ կապ չունեմ։ Քանի քույր եղբայր եք եղել, դուք ձեր թվարկածով 4-ն եք։ 4 աղբեր, մեկ քույր ենք եղել։ 5-ն եք եղել։ 5 երեխա ենք եղել։ Հրաժարվելու պատճառը ինչու՞ն է եղել։ Հրաժարվելու պատճառը այն է եղել, որ խոսքի պայմաններից ելնելով չէր չի կրացել պայը մեզի, քաղաքապետարանը միլիցիայով հրաժարվել է մեզնից, տվել է վարդ։ Երրորդ դեմքով ո՞ւմ մասին եք ասում, մայրիկի, հայրիկի։ Երկուսով արդեն բանը, այդ վաղթը արդեն մեր բան չկար, հերս կար, առանձին էին, արդեն հրաժարվել էր քաղաքը։ Այսինքն քաղաքապետարանն է միջնորդել, որպեսզի հրաժարվեն։ Չէ, մերս է հրաժարվել, մեզնից հրաժարվել է, տվել է բան Մանկատուն։ Իսկ այցի գալիս էր, հանդիպում էիք։ Հա, տարվա մեջ կար, երկու անգամ կար ու փորձ։ Եկեք հերթականության փորձենք լսել նաև պատմության բոլոր կողմերին, գլխավորապես ձեր մայրիկին։ Տիկին Աղունիկը Պետրոսյան մեր հարցերին պատասխանեց, նրա հետ մենք հեռախոսազրույց ենք ունեցել նախ որոշման մասին, ինչու երեխաները հայտնվեցին Մանկատանը։ Ինքը Մանկատան սան է եղել, իմ պայմանները չի ներել, ես ապրել եմ խիստ տարիկավոր ընտանիք եմ եղել, իմ ամուսինս խմող է եղել, համխմում էր, համտեսում էր, հիմա ինքը մահացել է, ստիպված իմ ամուսնուս բանի տակ ես իմ երեխեքիս տվել եմ Երևանի հետ Բարտաշենի դպրոցը, ես ու ամուսինս ենք, ստիպված տարի տվել, ես ամուսինս գնացել տեսին ենք, իրանք փոքր են եղել, այնտեղ դպրոցը ավարտել են ու վերադարձել են Գյումրի։ Իրանք եկել են, Ռաֆայելը ամուսնացել է, մի կին ունի, երեխաներ ունի։ Շփվում եք մայրիկի հետ։ Մեկ-մեկ շփվենք էլի, քիչեմ կողքերից հետ է, էլի դե իշքան է խոսքի մեզնից հրաժարվի, էլի ծանող է։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ 2004-ին բռնվել եմ, 2005 թվին դուրս եմ եկել, այն պատճառով այդ վաղ դեր բանը 20 տարեկան էի, փոքր բան է էլի, չափազ է, չէ, բանը փող էր պետք, հացի փողորտունը պահած առնիք, գնացի մի տեղից եմ կաբել քանդեցի, միլիցեն եկավ բռնեց, սա աշխատող կաբել է, սա չէի գիտեց, կտրեցի, բռնեցին, դրա համար տարան տալեցին։ Առաջին փորձն է եղել։ Հա, առաջի անգամն է։ Իսկ որտեղից գիտեիք, որ կարելի էր մալուխ գողանալ և դրա փոխարեն ունենալ գումար։ Դե տեսնեք, էլի պրավոտ բանը, այնտեղ իմացել եմ, որ պրավոտ բան կառնեն, վառեն, գտանին, քանձնեն։ Ուր էիք ապրում այդ ժամանակ, Ռաֆայել։ Գյումրիում կապրեի, մոտ Հոշկու անցած տունը կապրեի։ Այսինքն Մանկատանից դուրս գալուց հետո նույնիսկ մայրիկի հետ չեք էլ ապրել։ Ինչու՞։ Չէ ուզենա։ Իսկ ինքն ուզում էր։ Ինքն է դենց որ ուզենար է, խոսքի գիմարա, որտեղ կմնա, խոսքի կուքար կտեսնի։ Երբ եք ծանոթացել Ռաֆայելի հետ դուք։ Ռաֆայելի հետ 2005 թվականին։ Ահա, գիտեիք անցած ճանապարհը, մանկության, պատանեկության տարիները, որ նա անցկացրել է Մանկատանը։ Չէ, չեմ գիտեցի, հետո եմ իմացել։ Հետո երբ, ամուսնանալուց հետո։ Հա, ամուսնանալուց, հիվանդության մասին եմ ամուսնանալուց հետո իմացել, ես էլ առողջական խնդիրներ ունեմ, ինքն էլ առողջական խնդիրներ։ Ինչ հիվանդության մասին է խոսքը, տիկին Արմենուհի։ Ռաֆայելի հիվանդությունը։
Ինքը էպիլեպսիկ հիվանդություն ունի, էլի առողջական խնդիրներ ունի։ Վադնալուց վաղ որ բարգա վերակենտանացում, անգամ վադացել է, 4 օր հետո հազիվ դուս եմ եկել վերակենտանացումից, ճամփեն վադացել է բանը, այդ օր դուս եկա բանը էպիկրիզս կորցրել է վադնալուց վաղ։ Այդ օր թոշակին է, հետո գնացի թոշակի համար բան չերեց ինձ, ավ թազա բդի։ Կորցները որովհետև դա երբ է եղել, Ռաֆայել։ Կոնկրետ չեմ իշել երբ եղել։ Մի տարի առաջ, 3 տարի առաջ։ 3 տարի առաջ։ Տեսեք, 3 տարիվա ընթացքում դուք հնարավորություն չեք ունեցել ընդամենն ունենալու այն փաստաթուղթը, որով պետք է ունենայիք հաշմանդամության կար։ Տվել են, քաղված տվել են ինձ։ Էպիկրիզի դիմաց, ես որտեղ դիմել եմ դաշ առողջապահությունը, ասել են որ այդ քաղվածքը չի անցնի։ Թազա բդի պարգից հետա զոդվես։ Իսկ ի՞նչն էր ձեզ խանգարում դա անել։ Ֆինանսը պարգելու համար բան ղրգին Երևան 50,000 փող ուզեցին, ես էլ ֆինանս ունեի։ Ինքը երկու կողմից տնողածուկ աղջիկ արի, ես ինքս եմ պահել, իմ երեխեն էլ ա որպել, իր երկու երեխեն էլ են որպել կրոջը, մահացել են ամուսինն ու կինը, ես եմ պահել, 97 տվից պահել եմ, ես եմ իրան ամուսնացրել, որ թե ճանաչելա, այդ ես ինքս տեսել եմ ես տղուն, Ռաֆայել որտեղ եմ տեսել, ուրեմն ձյունը շատ շատ էր, ասի ձյուն մաքրող չկա, հետո ես տղեն ճամապարհին կանգնացել, խանութի ձեռնը, ասաց ուզում ես մորքու ջան, ես կամ մաքրես, ասի դե լավ, տղա ջան, եթե ուզում ես աղի, երկա ու էլ մեր տանը չգնաք, երբենք մնաց մեր տանը, էլ չեկավ, սիրահազեցին իրար վրա, իրարին առան, կրի վլավ ետարդա վլավ, տեղ չգտուրը եկեն, ես ուզում եմ, են էլ ասեց ես էլ եմ ուզում, մեկը մեկին ուզեցին, ապրեցինք, սերոք հազգանքով ընտանիք ես, իրանք ոչ բեկ, ոչ բան, իրանք ընդեղը մեռնում մեկը մեկին, որ իրար հետ ապրմեն, յոլայն այսինքն ձեզ հետ լավ բան է եղել, դուք հանդիպել եք իրար, բայց այդ ուրախությունը միգուցե այնքան հոգու խորքում է, որ դեմքին չի երևում, բայց ամեն դեպքում դուք երկուսով այս կյանքում իրար գտել եք ու այլևս մենակ չեք, արդեն ընտանիք եք։ Մենք ծանոթացանք նաև սոցիալական պայմաններին ընտանիքի, այն տնակային պայմաններին, որտեղ նրանք այսօր հնարավորություն ունեն ապրելու երեխաների հետ։ Եկեք տեսնենք ինչպիսին են դրանք։ Այստեղ խարին է ընկան, որ խփել են, որ տաք լինի տաքության համար, մկները ահավոր բուկ կան, նույնիսկ գիշերները չեմ քնում, արտուն եմ մնում, որ երեխեքը մկները վնաս չտան։ Այստեղ մկների ծաղեր են, անցկեր են, բոլերը փտած են, մի քիչ ուղագի ուտ ենք ստեղծել, որ երեխաները դպրոցից մարդ է գալիս, որ վատ չզգան իրենց։ Պատուհանները սկոճել ենք, կպցրել ենք, ճարտած եղեաբակիները, այս մեր ննջարանն է, ստեղ քնում ենք ես ամուսինս փոքր աղջիկս, մեծ աղջիկս քնում են դեղ բազմոցին, այստեղ մեր հակուստներն են, հիմնական հակնելու էլի այստեղ դրել ենք, այս մեր կուխնյան է առանձին, այստեղ ճաշն ենք եփում, ահա որ ցուրտ է, տնից դուրս է, լիսի առանձին է, այս դուխով կան է, որ ալուր է լինում, հաց եմ թխում, արդեն վերջացել է ալուրը, ալուր ունեցել եմ, թխել եմ, հաց թխել եմ, խբոր եղեններ բան ինչ որ սենքեն եմ էլ երեխեքի համար, այստեղ լողանում ենք, այստեղ ամաններն ենք լվանում, այստեղ լվասկս եմ անում, լվասկից մեքենան։ Դուք տուն դարել եք իրականում։ Հա, դուք ինչ օր խոսում ցաղ մենք ենք ստեղծել, մենք մեր ուժերով կեցեք ու ինձ շատ ավելի ուրախացրեց տիկին Արմենուհու կանացի կենցաղավարությունը, էփել թափելու, թխելու, կոկիկության, տան պայմանների հետ, տիկին Լիդան է սովորացրել, տիկին Արմենուհի։ Հատուկ շնորհակալություն տիկին Լիդային, վստահ եմ նա մեզ կդիտի և կընդունի շնորհակալությունը։ Ամանները տնեմ գշարեմ գը, ես կդերը սենց լեցեմ գը, Ավրանքը կերնի դուստ կուտ է, ինգու պատար ունիմ, համարը բանք ենեմ, հավգիտ մավգիտ տնեմ գը, ծակ կանեմ, ես իմս ունենամ, որս շատ կուզեմ, շատը ծնեմ էլի, հնարավորություն չկա, ես հայատը խոսքի իմս չսեպական, ես շատ բանք ունեմ, ես պահեմ, խնդիրը տ
տունն է։ Զապրավկի Պոշկեն տա կողքերս հետ է ամեն վարգյան խոսքի վտանգի տակ կա, ամեն վարգյանը վարգյան։ Հիմա իշքան գուզե խոսքի պարոնն է ստուգված եղնի, մարդ իրա վրա թե չի գրա գարանտիա տա։ Վախվախելով քանենք գել։ Ինչ գործքի անի խոսքի տա ծար կդրել է խոսքի փոսփորել է, ոչմ ինչ պատահի է քեշտամ է, կենեմ խոսքի դժգոհ չեմ, ամեն ինչ խոսքի աբաված է տունըս։ Մենակ դա խնդիրը տունն է։ Սեպական ես իմ հայացս ունենամ, իմ ապրանքը շատը ծնեմ, ես իմ գոյությունս պահեմ։ Կներեք, ինչքան ժամանակ է նման պայմաններում եք ապրում, այսինքն գտնվում եք այդքան մոտ տարածքում։ 14 թվից, 14 թվականից։ 14 թվականից, այսինքն 8 տարի։ Եկեք հարցնենք, թե ի սկզբանե այդ դուք ձեռք եք բերել այդ տարածքը, թե ձեզ տրամադրել են եւ ինչպես եք դուք այդտեղ հայտնվել։ Այդիկ քաղաքապետանն է բան Տոմիկները դայել այդտեղ, այսինքն այդ մեր ուժերով ենք բաները, քաղաքապետանն դիմել ենք, որ տեղ չունենք, հատկացրել են այդ տեղը, Զապրավկեն է, ես այդտեղ բնակվում եմ, Զապրավկենը կողքիս հետ է դերսակ։ Հենց այդպես է, պարոն Խուրշուդյան, դրա համար էլ այստեղ անմիջապես տեղական ինքնակառավարման մարմինները ունեն անմիջական պատասխանատվություն, որովհետև ոնց հասկացանք, եթե իրապես դա այդպես է, հատկացրեն տարած, որպեսզի անձիկ բնակվեն, ընդ որում հատկացրեն, հետո էլ գազալցակ։ Ու միակ վրակիչները չեն, է։ Եվ տեսեք, ամեն օր վտանգի տակ, այսինքն դա նաև կարելի ասել վտանգի աղբյուր է, հետևաբար անձիկ կյանքն է այստեղ բացարձակ արժեք, եւ կյանքը պետք է հարգվի պետության կողմից։ Եվ տվյալ դեպքում կարծում եմ այս հաղորդաշարը նույնպես պետք է ազդակ լինի, որպեսզի տեղական ինքնակառավարման մարմինները, վարչական մարմինները գործողություններ անեն եւ իրենք իսկ ապահովեն այդ անձին այլ կացարանով, որովհետև քաղաքացիները աշխատող են, սիրող են, ընտանիք են, մարդիկ ստեղծում են, կենթանիներ են պահում տեսանյութի մեջ, եւ մնում է, որ այդ ազդակը լինի հակառակ դեպքում, աստված չանի, եթե լինի մի այդպիսի դեպք, ամբողջ պատասխանատվությունը իհարկե այստեղ պետությանն է։ Ես Հասմին եմ, 6 տարեկան, հարտանում եմ, գնում եմ դպրոց, մամայիս հետ ինձ հետ տանում եմ դպրոց, մամայիս հետ քինո Եմ դասը, դասանից հետ խաղում եմ, տանը խաղալիքներով խաղում եմ, դասեր անում, ես ու քույրս խաղում ենք, ավիճով դասատու խաղանք։ Ես կուզեմ, որ ես մեծանամ, դառնամ բժշկուհի։ Ինչ հրաշալի է, որ ձեր փոքրիկով տետրում այդքան աստղեր ուներ, ուզում է մեծանալ ու դառնալ բժշկուհի, կարծում եմ մենք միայն կշահենք ու նորից ձեզ պետք է գովեստի խոսքեր ասել, ոգևորել, խրախուսել, անպայման տալ պայմաններ, որպիսի հենց այս ընտանիքը, հենց այս ոգևորությամբ շարունակի գոյատևել, ապրել, գոյատևումից անցնի ապրելուն, անգամ խոսքերն եմ դժվար գտնում։ Ժպտացեք, դուք իսկապես շատ մեծ բան արել եք, իսկ մնացածը արդեն միգուցե ըստ հերթականության ստացվի։ Ես ուզում եմ այդ ամեն ինչը ձեր սովորություն դարձրած հետևում թողնելը մի քիչ փոխեք։ Ես այստեղ շատ հաճախ եմ լսում փորձագետներից, որ պետք է մոռանալ, նորեջից սկսել, բայց նորեջից սկսելը դա դեռ չի նշանակում, որ անցյալում թողնես այն ամբողջ դժվարություններից կուտակած գիտելիքներն ու պաշարը, որը դու կյանքի ընթացքում ձեռք ես բերում։ Ես վստահ եմ, որ դուք դա ունեք ու դուք կարողանում եք դրա մասին շարունակել խոսել։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք, շնորհակալություն։